անկախության ձեռքբերումների կորուստների եւ հեղանկարների մասին եւ կարող են նաեւ փոքր բանալիճեր իհարկեն մեր հյուրերն են Անդրանիկ Բախշյան, Երևանի անկախ անդամ Նորայր Մովսեսյան, Ազատ դեմոկրատական հուսակության անդամ Վաղաշակ Հակոբյան, երիտասարդ քաղաքական գործիչների ասոցիացիայի նախագահ եւ Ազատ Արշակյան, նախկին պատգամավոր եւ քաղաքական գործիչ։ Եվ այսպես ուզում սկսել ձեզանից, Տիկինբար Բախշյան, ինչ ցույց տվեց անկախության 22 տարին, արդյոք մենք պետական եւ ժողովուրդ ենք եւ որտեղ են մեր սխալները, արդյոք նախատեսինք այն, ինչ ձեռքբերել ենք։ Իսկապես շնորհավորում ենք մեր ծանոթ արմիան պետության բարելավցը եւ անկախության այս ծանոթ արմիան ճանապարհը ցույց տվեց, որ մեր պետությունը, ինչպես մանկավարժներն ենք ասում, դժվար կրթվող պետության լուրջ պակաս ունեցող պետություն է և նման դեպքերում մանկավարության մեջ մենք ասում ենք առանձնահատուկ պայմաններ են պետք այդ կրթությունը ճիշտ կազմակերպելու համար և մեզանից յուրաքանչյուրը պարտավոր է այդ պայմանը ստեղծել։ Իսկ թե ինչ պայմաններ են դրա համար անհրաժեշտ, բոլորս գիտենք, անկախ և ազատ ապրելու կամքը բավարար է և մենք դա ունենք, բոլորս ունենք և 91 թվականին մեր ժողովուրդը այո ասեց անկախության հանրաքվեին և դա այունով շահախեց ու այդ ձեռքբերումը շատ հզոր քայլ է մեր ապագայի համար։ Մնում է, որ հարգենք, սիրենք, գնահատենք այդ անկախ պետականության ինստիտուտը և այն քայլերը, որոնք կարող են հանկարծ կասկածի դնել այդ անկախությունը, ով էլ ուզում է դա անի, դա մեր ասաց դաղաճանական քայլ է։ Իսկ այն, ինչ որ այսօր կատարվում է մեր պետության մեջ, արտաքին վտանգ, ներքին վտանգ, դրանք բոլորը մեզանից են գալիս, մեր այս իշխանություններից են գալիս և հսկայական ներդրում ջանք է պահանջվում, որպեսզի մենք այդ անկախությունը պահենք, պաշտպանենք, ապուրենք, փայփայենք, մեծացնենք, ամրացնենք, ինչքան հնարավոր է կարություն տանք, որպեսզի այդ պետության կողնաշարը և ոսկրային համակարգը ամրապնդի։ Իսկ մեր երիտասարդներին պիտի ասեմ, խոստովանեմ, որ ներողություն պիտի խնդրեմ ուղղակի իմ սերտներից այն բոլոր սխալների համար, որ մենք թույլ տվեցինք և ձեզ ժառանգում ենք ոչ անկախ պետության ոչ այնքան հատուկ իրականություն։ Տիկին Բախշյան, անկախության ձեռքբերումը տոն է մեզ համար, ինչու ժողովուրդը չունի այդ տոնը նշելու խանդավառությունը։ Ժողովուրդը իր տեսակերպով է ցանկացած տոն նշում, իր սրտից տխած ձևով է նշում, իսկ այսօր մեր ժողովուրդը, մեր հասարակության սպար մասը չունի տոնը իր սրտում, իր մտքում, իր հոգում, տոնը իր մարդու հոգում, եթե հոգում չի տոնը, կեղծ ստանել, ինչտեղ կարելի անել, որով այսօր լեցում ենք, բայց բոլորն ենք այդ անկախությունը մենք դժվարությամբ ենք պատրաստել և ամեն ջանքը շարունակել ներդնել և ծանոթ յուրաքանչյուրը ահել, ճահել, երեխա, որպեսզի այդ տոնը մեր սրտում լինի։ Ես կուզեի, որ այստեղ նաև լինեին այն ցածրտարի, այսօրվա շրջանում։ Եվ իրենք բացատրեն, թե ինչ ակնկալիքներ ունեն մեզանից
գիտեմ, որ շատ մեծական կարիքներ ունեն, և դա գուցե պարտավորություն է մեզ լսելի լինել ավելի այդ մարդկանց, ում ձեռքին այսօր իշխանությունն է, և որը որոշումներ է կայացնում, որոնք վտանգում են պարտավորությունները. Պարոն Աշոտյան, անկախության ձեռքբերումը այսօր մեզ համար դեռ հազգային պրոբլեմա է, դա ծանրագույն իրականություն։ Անկախ պետությունը երբ եթե հաշվում ենք ձևաչափ սերնդարտության, կարծես թե Տիկին Բաշյանի հետ, ես եմ Տիկին Բաշյանը ին սերնդից ենք, և մեր երիտասարդ ընկերները նոր սերնդից, այսինք էստաֆետան մենք հանձնում ենք մեր երիտասարդ ընկերներին, այդ ձևաչափի շրջանակում պետք է ասեմ, որ պետականությունը, անկախ պետությունը գործընթացի մեր հայերի կողմից սկսված գործընթացի ավարտներ հեղափոխություն չի եղել ռևոլյուցիա, այսինքն ամփոփվեց 1922 թվականի մոտի 21-ին, սեպտեմբերի 21-ին հայ ժողովուրդը ամփոփեց իր 70-ամյա պայքարի և աշխատանքի արդյունքը, ու մենք ունեցանք այն, ինչ որ ունենք։ Հիմա դա որքանով է մեր սրտով, որքանով մեր սրտով չի, դա հենց նաև ինչ-որ մենք կանք ճիշտ այնպես, երբ մենք նաև մենք հայլու մեջ, և եթե ինչ-որ բան մեզ դուր չի գալիս, դա արդեն ուրիշ հարց է, այդ մարդը պետք է հայլու մեջ քիչ նայի, եթե ինքը չի հավարում իրեն, մեր հայրենիք հենց նա ինչ-որ մենք զարվացել ենք պատրաստել, այսքան էր մեր հնարավորությունը, մենք 70 տարվա մեր աշխատանքը այսպիսի արդյունք տվեց։ Հիմա եթե համեմատենք 700 տարի կամ 1000 տարի առաջվա այդ սերնդափոխության, այդ պատկերացրեք, որ սրանից 100 տարի առաջ էլ նստել են հայրեր և որդիներ դեմ դիմաց կամ իրակողք և փոխանցում են կատարել, շատ հնարավոր է, որ այսպիսի հանդիպումներ եղել են նաև այն ժամանակ, և մարդիկ հանձնել են այն, ինչ որ ունեցել են, մենք սա ենք հանձնում ձեզ, և մաղթում եմ, ես մաղթում եմ, որ դուք ավելի լավը դարձնեք այնպիսի ինչպիսին, որ դուք եք ուզում, որ լինի մեր հայրենիքը, ճիշտ այնպիսին լինի ինչպիսին, որ ձեզ սրտով է, մենք այսքան կարողացանք։ Ես ուզում ասել, ես շնորհակալ եմ նախորդ սերունդներին, քանի որ դուք երիտասարդ չեք հիշում, մեր ժամանակ ինչ ուրիշ էր, մեր ժամանակ բավական լուրջ պրոբլեմներ կային մարդկային հարաբերություններով, տնտեսական հարաբերություններով, ընդհանրապես ազգային գիտակցության համար լուրջ պրոբլեմներ կային, ու դա շշուկով էր ասվում, մեր ծնողները, մեր հայրերը մեզ ասում են, հիմա մենք մի բանի մասին ենք խոսելու, քննարկելու, որ մեզանից բացուկիշ ոչ պետք է իմանա։ Այդպիսի խոսակցություններ են լինում, և մեզ փոխանցվում է պետականությունը, մենք շուտով երկում ենք մեր հայրենիքը, մենք կիսաձայն ենք երկը, այսինքն իմ սովորացնողները մեր հայրենիք ասում են, սա ոչ մի տեղ չի կարելի երկը, բայց դու իմացի, որ կա այսպիսի երկ, դա մեր հայրենիքն է, մեր հայրենիքի հիմնն է, դիմը այդպես չի, մենք դեզ բավական լավ հայրենիք ենք տալիս, ազատությունները շատ են, պետականությունն ենք տալիս ձեզ, ուզում ասել, որ ես եմ մի խոսք ուզում ասել, որ տոնակատարությունների մասին, ըստեղություն տոնակատարությունները դուք ենք պետք է մենք սովորենք, դա սովորելու բան է, այն ինչ որ մենք կարել ենք այդ քուչիկներով, դրոշներով, աշխատավորների համերաշխության օրը, կամ Հայաստանի կործանման օրը շատ մեր շուտով նշվում է, այդ ժողովուրդը դուրս է գալիս փողոց և նշում է իր դժբախտության օրը խանդավառության, դա ես չեմ համարում, նոյեմբերի 29-ը մենք նշում էինք տոնակատարության, բայց ինձ ճիշտ այն ժամանակ, երբ որ կործանվել էր հայկական պետությունը, որը մենք դեռ ավելի ունենք պետական տոնը նշան, շատ ողջ եմ նշելու այս ձևից, ոդ իմը կա, այս օրվանից,
ես կողջեմ, բայց կսովորենք եւ կհասկանանք ինչ է դա, հենց այդ չափով կնշենք։ Մեր երիտասարդը քաղաքագործիչներն ու մենք հարցում ենք ու անհրաժեշտ դուք կարող ձեր հարցերը տա։ Ակնհայտ պետություն ստեղծելու ճանապարհին կա ուսումնասիրելու համար արդյունքի Այն ինչ մենք ձեռք ենք բերել 22 տարի առաջ, մենք այն շատ ամուր կհանձնենք հաջորդ ծերունդներին, ինչպես 22-ին, ինչպես 32 կամ ինչպես 12 տարի հետո։ Ես էլ եմ վստահ, որ դուք պիտի ավելի խելացի ունենք։ Ես չեմ կարող ասել ավելի խելացի, որովհետև դուք բավականին մեծ ձեր ծերունդը, ձեր հասարակությունը շատ մեծ աշխատանք է կատարել, այն աշխատանքը, որի արդյունքում մենք կարողացել ենք դաստիարակվել անկախության ոգով, և ես անկախություն դիտարկում նաև որպես կենսակերպ և մտածելակերպ, և համարում եմ, որ մենք և մեր ծերունդը ունի արդեն այդ մտածելակերպը, անկախության և պետականության մտածելակերպը։ Եվ թերևս կարելի ասել, որ հենց մտածելակերպերի մեջ կա այդ բախումը, քանի որ մենք դեռ այսօր ունենք հավասարելի ներկայացուցիչներ, ովքեր դեռևս գոհ չեն այն հանգամանքից, որ մենք ունենք անկախ պետականություն, հասկանալի է ինչ պատճառներով գոհ չեն, բնականաբար ունեն դժգոհ լինելու բավականին ծանրաշիր պատճառներ, բայց այն ամենայնիվ անկախությունը դա մի հանգամանք է, ինձ կարծիքով, որը պիտի վեր լինի ամեն ինչից, թե սոցիալական, թե մնացած բոլոր խնդիրներից։ Եվ դա ապացուցել է մեր հասարակությունը, պատվով տանելով անկախության առաջին տարիների բոլոր տեսակի ճգնաժամերը։ Այո, մենք պատվով կարողացել ենք դա հաղթահարենք, մենք պատվով կարողացել ենք այդ ժամանակ ընդունենք ճիշտ ուղի զարգացման։ Ես իհարկե ըստ հիշողության չեմ ասում, բայց ըստ փաստերի գիտենք, որ այդ տարիներին Հայաստանը առանձնացել է որպես այդ խորհրդական երկրների ժողովրդավարության կրծյակ, ինչպես շատ ասում են, որը ցավոք չի կարելի ամբողջությամբ կրկնել այս ժամանակների համար, բայց ամեն ինչ դեռ արժևում է և անկախությունը վստահ եմ կամրապնդվի, ինչքան է դաշուսի այսօրվա իշխանությունը կամ միգուցե լավը իշխանությունը։ Գուցե և հենց պիտի անգրաբնվի հենց նրա համար, որ իշխանությունը դա ուզում է ողջանալ։ Ես նույնպես միանալ շնորհավորանքներին և կուզեի մի բան ասել, որ ինձ համար անկախությունը դա բարձրագույն արժեք է, որը մենք պետք է սրբությամբ մեզ պահենք և պահպանենք։ Իհարկե միանշանակ երբ որ վերլուծում ենք այսօրվա իրավիճակը, մեր երիտասարդների առջև ծառացած խնդիրները, այո, դրանք բավականին շատ են։ Այն մարտահրավերները, որ թողել է ավագ ծերունդը, այո, դրանք չափազանց շատ են։ Բայց ես կարծում եմ, որ այսօր մենք ունենք երիտասարդություն, բանիմաց երիտասարդություն, որոնք միանշանակ իմ կարծիքով կկարողանան հաղթահարել այդ բոլոր փորձությունները, պատվով դուրս գալ և հետագա սերունդներին հանձնել ավելի ամուր անկախություն, ավելի ամուր անկախ պետություն։ Պարոն Աշակյան, ասացիք, որ ամենամեծ ձեռքբերումներից մեկը դա ազատությունը, որ մենք ունենք, բայց չէ՞ կարծում, որ շնորհակալ են հասկանում այսօրվա տարբեր թեմերը, բացատրեմ ինչու, որտեղ մարդասպանը կարողանա, իսկ Քենդը չի համարձանի ուսանողը, այսօրվա ազատ երկրում կարող դատապարտվի 5-7 տարի, որը չի գործել ոչ մի մերթ, և նա սպառնե քրեական ժամը չի դատապարտվում։ Այս ազատության հասկացությունը ինչու ատարանջատում շատերի համար էր երկրում, դրական բացասական բարդերներով։ Ինչու մարդասման դատարանա, իսկ չկատարած ուսանողը դեպքի համար թե դատապարտվի 5-7 տարի։ Տոնական օրվան հարցի է, պարոստանում ձեր հարցին, ես կարծում եմ, որ շատ առանձնահատկություններ կան,
դրանք հարկավոր է համատեղ ուժերով եւ հներս մենք որոնք որ ովքեր որ արդեն փորձառուներս եւ երկուս արդեն մեր գործընկերներ միասին դեռ հաստատում դրանք դժվարություն են ահդ են դա պետք է հաստատվի ես ուզում ասել որ քրեական գործերի առողջապես գործող բան չկա ընդհանրը դա քննարկման առարկա չի հանցագործը պետք է լինի բանտում իսկ անմեղ մարդը պետք է ազատության մեջ լինի եւ եթե անմեղ տեղը պատժվել է նա ապա պետք է փոխադրություն ստանա եւ վերադառնա բարոյական կանգնակի դա քննարկման առարկա չի դա հիվանդություն է մեր մոտ եթե դա քննարկ քանի որ դա քննարկվում է դա արդեն հասարակությունը հիվանդ է որ դա դատարանից արդարադատության համակարգից դուրս է գալիս հասարակություն, դա նշանակում է, որ համակարգը, արդարադատության համակարգը հիվանդ է։ Այնուհետև հիմա խոսում ենք մեր հիվանդություններից մեկի մասին։ Դա ծանր հիվանդություն է, հարկավոր է ամենաօգտ և ամենաօպերատիվ ձևով այդ հիվանդությունը հուշել։ Մեկ, իսկ ազատությունները, իհարկե արդարադատությունը շատ կարևոր բաղադրիչն է ազատությունների պայմաններից մեկը, բայց ազատությունները շատ ավելի շատ են, օրինակ այսպիսի հավաք հանձկացնելու ազատությունը մենք ունենք, այս հանդիպումը ազատության արդյունք է, մենք այնտեղից ենք գալիս, մենք իմ բաշյանի հետ դաշնակցում, այսպիսի հանդիպումը բացառված է, մանավանդ այսպիսի արդյունքով, անկախության արդյունքով հանդիպում, որտեղ որ քաղաքական երիտասարդ քաղաքական գործիչները Հին քաղաքական գործիչները միասին կարող են այդպիսի հարցեր քննարկել, դա անհնար է։ Ուղղակի համեմատության մեջ է, մեր Տիկին Բաշյանի հետ ձեզ հետ ունեցած տարբերությունն է, որ մենք հիշում ենք նաև անազատությունը։ Այդ դուք երկրորդ մարդ եք, որ չգիտեք որն է անազատությունը, ձեզ համար անազատությունն է, և որ կան անարդարություններ, կոպիտ անարդարություններ, դուք դրանք պայքարում եք, բայց մենք գիտենք բացարձակ անազատությունը։ Մենք տեսել ենք փակ համակարգը։ Դրանով մեր համար միջակ տանելի է այս վիճակը։ Մենք դրա դեմ պայքարում ենք։ Մենք ձեզ հետ միասին դեմ ենք հաղթումների ազատության սահմանափակման ենք դեմ ենք։ Բայց ավելի մեղմ ենք տանում դա։ Երևի դա է պատճառը, որ մենք հիմա փողոց դուրս չենք արել ձեզ հետ միասին ցույցի վեր չենք տվում, չնայած ես գիտեմ Տիկին Բաշյանը դա անում է։ Այդտեղ ես այն անարդարությանը դեմ եմ, թեկուզ ազատության ես արդանը, սարսափելի դեմ եմ, ձեր նշած դեպքերը դա խոսում է այն մասին, որ Հայաստան պետության մեջ, մեր իրազած պետության մեջ արդարություն սպար բացակայինը, ցավոքսը։ Եվ իսկ ումից է կախված դա, ով պիտի դրա դեմ նարմի։ Իշխանությունը չէ, որ արդյունք։ Ինչպես։ Ինչու է դասամտական հարույց ավելի կազմակերպություններ կա։ Այո։ Նույն Մովալյանը այո մոտ 30 դասամտական կազմակերպություն է անդամա, որոնք ոչ չեն ուզում պայքարել։ Էպիկի երիտասարդներին հարցնենք, որ դրա պատասխանը ես չգիտեմ, բայց անձամբ ինձ համար անչափ ցավալի են այդ երկերը, անչափ։ Ես ամբողջ էությամբս և ուզում եմ լարել ինձ հասկանալ, էլ ինչ անում, էլ ինչ կարելի անել, որպես ես իշխանությունը հասկանա, թե ինքը ուր է տանում մեր երկիրը։ Դա մի բարձրագույն արժեք է, որը վեր է ամեն ինչից, վեր է սոցիալական խնդիրներից, վեր է ներազգային հարաբերություններից, վեր է իշխանություն ընդդիմություն փոխ հարաբերություններից եւ այլն։ Ավարտոցի քննի։ Կալյա։ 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 Մարտիկ է։ Պարոն Արշակյան, դուք նշեցիք, որ այսքան է մեր հնարավորությունը, հա՞։ Ուզում եմ ասել, ինչու է այսքան մեր հնարավորությունը եւ ինչու մի քանի մարդկանց պատճառով, հա՞, մենք
չկարողացան գտնել մեր երկիտեր ու ժողովուրդը եւ մի քանի մարդկանց սխալների պատճառով այդ թուլացավ անկախությունը կամ այն ավելի ճամրապնդվեց տարիների ընթացքում, խոսքս եւ հասկանալի է, որ երկրի նախագահների մասին առաջինը Լևոն Տեր-Պետրոսյան Ռոբերտ Քոչարյանի եւ ինժեներ Սերժ Սարգսյանը, ինչու մենք չկարողացանք վերահսկելի դարձնել նրանց եւ դառնալ երկիտեր, ինքին բաշխան նաեւ մեր հնարավորությունները սահմանափակ էին, այս ժողովրդի հնարավորությունները սահմանափակ էին, որովհետև մենք անցել էինք գենոցիդ, բարձրաց, ասենք հոգեբանական խնդիրներ կան, գոյապահպանության խնդիր ունեինք, տագնապ կար, որ հանկարծ դա չկրկնվի, այսինքն մենք արդեն անցել էինք, մենք մահը տեսել էինք, եւ մենք անընդհատ զգուշանում էինք դրանից, հանկարծ որևէ բան չլինի, այդտեղ ինչ որ կաշկանդվածություն կա։ Երկրորդը, ես չգիտեմ, հետ սովետական որևէ այլ հանրապետություն, պետություն, որը մեզանից ավելի լավ վիճակում լինի, այսպես ասած այն դպրոցը, որ մենք ավարտել ենք, մեր արժեքային համակարգը, մեր կուլտուրան, կադրերի բազան, եթե ուզեք դա հիմ սովետական հիմնադրի սիրած խոսքը, կադրերն են որոշում ամեն ինչ, այսինքն այդ կադրերի բացակայության պայմաններում ես համարում եմ, որ առաջի նախագահը, Հայաստանի Հանրապետության առաջի նախագահը շատ բարձր մակարդակով կարողացավ կատարել իր պարտականությունները, այսինքն հիմնադրվեց պետությունը, եթե դες պետք է դες ասեմ, հարաբերական պատերազմում մենք հաղթեցինք, մենք հայտարարեցինք ժողովրդական պետություն եւ ընդունեցինք սահմանադրություն, որը որ մինչեւ հիմա իր փոփոխություններով Հայաստանի Հանրապետությունը պահում է անկախ պետություն եւ զարգացման հեռանկարներ է ապահովում, այսինքն առաջին նախագահի համար ես որևէ պրետենզիա չունեմ, որտեղ չունեինք փորձը, թագավորությունից հետո մենք ընդհանրապես չենք ունեցել առաջին ղեկավար, եթե չհաշվենք Արասի Խանջյանը կամ Միասնիկյանը, որոնք ցավոք սրտի մեր ժողովրդի ընտրածը չեն են, այլ դրածողները են, թեկուզ դրական դեր շատ են կատարել մեր երկրի կայացման մեջ, բայց նրանք միևնույն է նշանակվել են, սատրապել են։ Ուզում ասել, որ երկու խնդրին ես չեմ ուզում ոչինչ ասել, որտեղ դեռ մենք պետք է հասկանանք, մենք պետք է դա հասկանանք, այն ինքը քիչ ժամանակ է անցել ու իմ կարծիքով այնքան քիչ հետ է թողել նշելու համար, որտեղ ես կարող եմ առաջին նախագահի համար ասել, բացի Ղարաբաղյան կոմիտեի իր կենսագրությունից, որ նա պատերազմում հաղթող երկրի գերագույն գլխավոր հրամանատարները նրա ղեկավարության ժամանակ Հայաստանը ձևավորվել է որպես ժողովրդավարական երկիր, այդա կարող եք ասել, երկրորդի համար այդպիսի բան չկա, որ ես կարողանամ ասել, երրորդի համար Սերժ Սարգսյանի համար կարող եմ ասել, որ մեր եվրոինտեգրացման ծրագիրը արդեն, եթե ոչինչ չանի Սերժ Սարգսյանը, ոչինչ չանի, միայն այդ ծրագիրը, այդ 2.5 տարվա ծրագիրը, բավականին, որ մենք ասենք, որ Հայաստանը դեմքով շուռ եկավ դեպի Եվրոպա, Սերժ Սարգսյանի օրոք, հետո ինչ կանի Սերժ Սարգսյանը, ես դեռ չգիտեմ, լավ բան կանի, թե չի կարողանալ, ես դրանից չգիտեմ, ուզում ասել, որ կադրերի բազան դա է, եթե մենք ունենայինք մի ուրիշ տեղ լավ նախագահի թեկնածու կամ լավ իշխանավորի անպայման կհրավիրեին, մենք դա կարող ենք անել, որտեղ նախարարներ մենք հրավիրել ենք դրսից, հայտնի են դրանք, երկրորդ հարցը որն էր, մեր բոլոր սխալները թվենք,
իսկապես կարելի խնդիրը կար Վերանդրանի պան Մշակյանի հետ, բայց այնուամենայնիվ Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը մտավորական մարդ էր, ինքը սրտված մարդ էր և սկիզբը, անկախության սկիզբը բավականին խոստումնալից էր, այնուամենայնիվ կառավարման երկիրը կառավարելու ուժգնությունները կամ զգացմունքները կամ կանքը, որ այդ ամենը դրվի ճիշտ ռեժիսորի վրա, ինքը չկարողացավ, գուցե այդ ռեժիսորի տեղն է չգիտեր, ես չգիտեմ, բայց այն որ պետությունը իր կայացման սկզբում սխալ ուղություններով գնա տարբեր ժամանակ, սա միանշնանակ է, ուրիշ բան չէ ընտրությունները վերցնեք, հենց ընտրությունները, առաջին ընտրությունը, որ կեղծվեց, այդտեղից սկսեց մեր բոլոր տեսակի դժբախտությունները, և քանի դեռ Հայաստանում ընտրություն չի կայացվում, որպես ժողովրդավար պետության հիմք գործողությունների արմատ, պետականության, ճիշտ պետականության կայացման, ժողովրդավար պետականության կայացման առաջին պայման, ուրեմն չենք կարող ցավոք սրտի ավելին ակնկալել, քան ունենք. Ընտրությունները կեղծելը մեր բոլոր երեք նախագահների մոտ կարմիր հերիա նմանացնում է գործունեության մեջ և կասեմ, որ ընդամենը կեղծված ընտրությունների արդյունքում դրանք հայտնվեցին այդ բարձր աթոռին ու նրանցից ավելին ակնկալել ես օրինակ չեմ կարող։ Իսկ ինչ հրավիրել ու դրսից հրավիրելուն, այո, հրավիրվել են, բայց բոլոր հրավիրվածներ, ովքեր ունեցել են շատ լավ կրթություն, լավ կենսագրություն և թվում է, թե հայի այս բարձրագույն արժեքները գրող դիպար, այս ընտրություններով դա իշխանություն դարձած մարդկանց հաջողվել է բոլորի ընտրական ներդրումը։ Հերթով, ես հիշում եմ իմ սնականների, իմ էներգետիկայի նախարար վերեցին, թվում է, թե կարգի մարդեր, հավատքով, աստվածաբան, բայց պարզվեց նաև շորթեր, էլ մեկներ, էլ մեկներ, էլ արմով մի մախուրը մնացել է Ռաֆին, բայց Ռաֆինի ինչ ասեմ, կրթությանը և բարին համապատասխան դերակատարում, այդպես է նրան չի տրվում հերթով բոլորի, հեչացում են ունդում բոլորի ունենց հավասարսը։ Այդ տարի անգամերցին Հայաստանի համար մեկ կան հանգանում, ոտեր նաև կերակում հայրին։ Ունենք ինչպես է գրաբերում նման արտահայտությունը։ Ուրեմն արժանապատվությունի զուրկ, զուրկ զրկված մարդու խոսքեր են նրանք։ Այդ նույն մարդիկ մի քանի ամիս առաջ ճիշտնակարակ էին ասում, ով էր խոսում Վիբրանի մաքսագիտության մասին, բոլորը լրել էին, որ ոչ ոչ է խոսում ընդհանրապես Եվրոպա, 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 վերապատային Եվրոպան է, և գիտեք ինչ, հսկայական գումարն էր եկան Եվրոպայից, տարբեր որոշների բարեփոխումների կապված, այդ գումարները հաճույքով ծախսեցին, եթե ուզում են ծախսել, բայց այսօր համար պարզվում է, որ վարչապետը հայտարարում է, որ Մաքսային Միությունը դա իր սկզբունքային երկրական կողմնորոշում է։ Ինչ ասեք, իսկապես եք ինչ ասել, ինչ եմ հրաճարել։ Ես կարելի անդրադարձ անեմ և ձեր նախորդ խոսքին և նաև ձեր նախորդ հարցին։
Նախընտրեք չհամաձայնվել, որ մենք ունենք հիվանդ հասարակություն, եւ առհասարակ ես դեմ եմ բոլոր տեսակից, միշտ դեմ եմ։ Հիվանդ հասարակություն ես շատ եմ, արդարադրության հիվանդին եմ, ասացիք, որ մենք հիվանդ հասարակություն, ես հիվանդ հասարակություն եք ասել, հետ եմ վերջում, ես ասել եմ, որ արդարադրության համակարգը հիվանդ է, իսկ հասարակությանը ես ասացիք, քանի որ այդ Ինչ են ախնկալում երիտասարդները ավակ սերունդից։
Ես միշտ երիտասարդների կողքին եմ, ուզում եմ, որ իրենք էլ իմ կողքին լինեն։ Ուզում եմ, որ իրենք այն բոլոր պարագաներ, որտեղ իրենց այսպես խղճից թելադրվող անարդարություն կա, և այդ անարդարության դեմ իրենք կարող են պայքարել առանց վախենալու որևէ բանից, ապա կան միասին պայքարենք և միասին բարձրաձայնենք։ Գիտեք, ինչքան էլ իշխանությունների մասին ես շատ վատ կարծիք ունեմ, բայց միշտ մտածում եմ, մարդ են բոլորը հետ գնում։ Եվ կլսեն, կտեսնեն, այս երիտասարդներն են խոսում, այն ձերերն են խոսում, այն մեծերն են խոսում, լավ, խոսում են, միայն տեսնենք, եկեք լսենք, ի վերջո ականջավոր կլինեն, ժողովուրդ ի սկզբանե բաններ Աստվածաշունչն ասում, ի սկզբանե բաններ, և այդ բանը խոսքը պետք է ասվի, այո, պարոն Արշակյան շատ ճիշտ ասաց, սա շատ կարևոր ձեռքբերում է, որ մենք այսօր կարողանում ենք ազատ խոսել, այո, բայց այդ ազատ խոսելը հիմա դուրս է գալիս, ոնց որ գազը բաց թողնենք ու վերջ, դուք խոսեք, հա, լավ եք անում խոսում եք, լավ եք անում գոռում եք, ոստիկանը կա, մի պիտակ կկպցնի ձեզ կտանում ոստիկանություն, մենք ազատություն ենք, մենք խոսքի ազատություն ենք ապահովել, բայց դա պիտի դառնա արժեք, դա պիտի հետևանք ունենա, որպեսզի ես հավատամ, հիմա այսօր ես անզոր եմ զգումից ընդհանրապես ասում եմ, լավ, գոնե խոսեմ, եկեք կամեն կողքս, ես կգամ ձեր կողքը, որը ասեք եկեք, այսինչ բանի համար դեկին բախշան, պայքարենք ես ձեր կողքին եմ, պիտի մենք արդեն կարող է ձերանալու բաներ նշանը ամեն ամենի չէ, որ կարող է ճիշտ ենք ասում, դրա համար դուք գիտեք ուղեք ասեք, չէ, ես մատը սխալես ասում, ես ծանեմ, ես կգամ, մենակ դուք անտարբեր մի եղեք, տեր եղեք, դուք եք տերը, մենք վրծանք ենք, մենք բոլորս ենք ձեր տիկում աշան և ոչ պակաս երիտասարդեք ձեր գործունությամբ ձեր եղանդով, քան ոգեր լսում են երիս շատ երիտասարդներ, ամնե մեկը պիտի հիշի, ինքը ապահովագրված չի, այնպիսի անարդարության մեջ ենք ապրում, որ բոլորը կարող են ամեն բարկան մեր գիտակտոցնել է, նաև այս միջակը հնարավորություն է, որպեսի մենք կարողանանք աշխատենք։ Իհարկե, մենք պետի աշխատենք, են դատախազ Սինանյանի պետի հասկացնենք, որ լսիր, մի որ դու պատին, կեզ պատին մեր մի տալում, դես է մինչ ես ասկացրապտությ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 ու այդ գործնական քայլերից մեկը սեփական ձախողումները և քաղաքական ձախողումները արժանապատվորը ընդունելու կարողությունն է։ Դա իմ կարծիքով շատ մեծ բան կլինի, որ ավագ ծերունը կարողանա դա սկզբունքային կայլերը իրականացնել։ Իչ խոսեցինք, եթե նմանալոր է, եթե համարենք միակ ընտրակերծիք, որ կարյանը, դա որացույցի հոպոխությունն է, ես կուզենայի հիմա որացույցը կերծվել ու ես լինեի երիտասարդ։ Նախանդում եմ ձեզ, որ դուք երիտասարդ եք, բայց իմ երիտասարդ տարիքում ես ասում էի, հեռացեք, մենք հոգնել ենք ձեր ապրելացելից ձեր հաժեքային համակարգից, մենք նոր սերունդ ենք, բերում ենք մեր արժեքները, մեր ապրելաձևը և մեր նոր կյանքը։ Ես հիմա
չեմ ուզում դեռանալ, չեմ ուզում դեռանալ, բայց եկեք, եկեք ու բարեցրեք մեր տելը, ու բարեցրեք ձեր տելը և կառուցեք ձեր աշխարհը։ Ավանդական, շատ ավանդական, երևի Ադամից ու Եվայից սկսվում է հայրեր որդիներ դժգոհությունը, ես համաձայն եմ դժգոհ լինել, բայց դուք երջանիկ եք ձեր ստեղծած երկրում, ձեր կյանքով երջանիկ ապրեք, ես դու ասեմ ասել, Հերացեք, բայց ում կողքեք ամնացեք ինչ երացեք։ Ես դիտեք ինչ եմ ապրում, ես դիտեք ինչ եմ ապրում։ Հերացրեք մեզ։ Սրանց այնքան տարի հետո, որ նույն հարաբերացան, դուք կնստեք մեր տեղը և ձեր միջև ավելի երիտասարդներ, մանդում եմ, որ դուք շատ ավելի եսպես նպատմանք մարդի հետ դուք հենց հիմա գործունեք, Տիկին Բախշյանը, Յուրա Բախշյանի այրին է, և մինչև Յուրա Բախշյանի կյանքի հարաբերությունը ես անհետ եմ, շատ հետաքրքիր մարդ է, Տիկին Անահիտը շատ հետաքրքիր մարդ է, հավոք հարգանի, եթե Տիկին Բախշյանը չլիներ, իմ ընդիմախոսը չէ, ես ընդիմախոսը, բայն չէ, դուք հորդես է ինձ օպտիմիստը, չէ, այդպես չէ, հորդես է, ես հորդես չեմ, ես իրադես եմ, իրադեսը, հրաշալի մարդ կա, ուրեմ հենց որ մեզ հեռացնեք, սիրելի երիտասարդներ, հիշեք, որ վերջկան մարդիկ, որոնք որ հարգանքի արժանի է, մեծ հարգանքի հարգավոր են հարգել և շատ հարգել, շատ հարգել, հարգավրա մարդիկ կա, օրինակ Տիկին Բախշյանը, ես շնորհավորում եմ ձեզ անկախության ուղղակապատության, ձեր Գերդաստանով է դա դուք մեծ վասնակուրի այսօրվա համար, ու այդ հեռանդը, որ ձեր մեջ կա, որ ուզում եք փոխել, եսի կենացել է, կենացել արդում, որ ուզում եք փոխել, ավելի փոխել, դա պարզապես նախանձել է, որ ենաց վերցրեք այդանից, որ ապը չի հանդարդում, ուզում են ավելի լավ լինի իր թորների համար, ծողների համար և այլ, ճիշտ եմ ասում եմ։ Իհարկե, նաև բոլորին, բայց դե որ այդ կենացեք, Հապանիկի դեմ, բատ կերասում է, դու չեք հասկավով, չէ սովետական, սովետական այդ բանը մամլուչ է, ով իրամոգում է պարձիք ասել, այսպես պետ է ասեք, որոր ուտ կոնդությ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  Համանին է պայլ այլ, ես ապշում է։ Չպեշտանակ։ Եվ ասում ես սիրատասորը